Ay sa tout ce jamana düşme gelabe. Azgani jorun düşme gelis araç. İlazi kalkasını mi alırım akıllı zayt kaydına belvaz vets ayet. Takan da olsun çıkıyor. Takan masa olsun diye biraz öyle neyi de bir alma var mıydı? Zaynar düşme sas kampanyayı kapat. Aysak mı? Veristeyin alakkanın düşme kalkas. Amutali ben düşme dediğim yanlış şartı yağ. Es hoska veya bir araç evertin. Yeltaşın ki gomiz. Ben nahtrakan şartlarım. Այդ ընտրակաշարքի բաժանման եւ ընդհանրապես ընտրակաշարքի մենեջմենտի կատարման վերաբերյալ կայող ակնհայտ փաստական հանգամանքների փաստը հա եւ դրանց ուղղությամբ իրավապահ մարմինների բացարձակ անգործությունը եւ այն խայտառակ գործողությունը որ իրականացվեց Զավեն Կոստանդյանի եւ նրա աղջիկի նկատմամբ եւ Artık այդ տեսակետից, որը նույնպես ուղղված էր իհարկե ՀՀԿ-ի նախընտրական շտաբում ընտրակաշարքի բաշխման վերաբերյալ հիմնավոր կասկածի հիմքով, պայման ուրեմն առաջադրման հա պահանջների ներկայացման եւ պահանջ ներկայացող անձանց նկատմամբ բռնության իրավունք։ Սա խոսում է մասին, որ այս ընտրությունների ժամանակ վերստին արձանագրվեց իրավապահ մարմինների կողմից ընդրական հաղթումների հաստերի ուղղությամբ քննություն չանելու, չիրականացնելու, ապելի հաստերը բացահայտողների նկատմամբ ճնշումներ, բռնություններ, ապահովություններ թույլ տալու այդ գործիքակերպը եւ այս պայմաններում եթե հարցի տալիս թե արդյոք ընտրությունների վրա արդյունքների վրա հաստեր են թե ոչ, ես չունեմ այդ գործիքը որ ասեմ, բայց այն որ այս ընտրությունները չեն կարող ասել որ Եվ միաժամանակ պնդում ենք, որ չի կայացել ազատ մտնոլորտում, ընտրողների ազատ համարտադրության իրավիճակում, հետո մենք գործ ունենք ընդհանուր քվեարկության հետ, որոնց մեխանիկական թվեր են, բայց այդ մեխանիկական թվերը չեն հանդիսանում հետևան ընտրողների ազատ կամքի արտահայտում, հա, եւ որի վերաբերյալ եթե նայ սահմանադրական դատարանն է վերջնականը կետրատանտրական հասարժողներություն իր այդ անհետ որոշումը կայացրեց երկի դիմումի հետ կապված։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ ավականու ընտրությունները խախտումների, ապօրինությունների եւ դրանց փաստերի ուղղությամբ իրավապահ մարմինների անգործության, ակնհայտ անգործության այս վարքագծի պայմաններում 10 քայլ առաջ էր խախտումների տեսակետից, ոչ հավարական ընտրությունների տեսակետից եւ հերթական անգամ ընտրական ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում արդեն մայրաքաղաքի ուրեմն ավական ընտրություններով հերթական անգամ պատկապեկվեց, ոչնչացվեց, ավելի ճիշտ եւ իշխանությունը հերթական անգամ ուղեկցրեց հանրությանը, որ հույս չունենա, որ ընտրության միջոցով դուք կարող եք ասել որոշակի կամ միջոր փոփոխություններ, սա փաստ է, որը իհարկե դուրս մարտահրավեր է բոլորիս համար եւ նաեւ իհարկե ես կներ չեմ մնացել, բայց ուղղակի ներդրողների նկատմամբ հերթական այդ ճնշումները, հա, որը իրականացեց եւ ելի վերստին ոչ դանդաղ կողմ չցանկանալով ինչ որ դրանց բռնություններ կատարողներին բացահայտել, բայց խախտումներ բացահայտողների նկատմամբ շատ օպերատիվ են։ Իսկ խախտումներ թույլ տվողների հա նկատմամբ բացարձակումից ուրեմն այսպես նույնիսկ պաշտպանության հրապարակող պաշտպանության էին ասել, հա, խախտումների կատարողներին դերսերի պաշտպանության տակ, որպեսզի նրանց նկատմամբ պահանջները չներկայացվեն։ Սա է